Կենսահեն եւ կենսակայքայվող պլաստիկ վերականգնվող աղբյուրներից Երևանի պետական համալսարանի կենսաքիմիայի մանրիաբանության եւ կենսատեխնոլոգիայի ամբիոնի ներկայացրած գիտական թեման ստացել է ֆինանսավորում ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամից։ Գիտական խումբն ուսումնասիրում է հայկական երկրաջերմային աղբյուրներից եւ ստորգետնյա աղի հանքավայրերից մեկուսացված մանրիների հիմքով կենսապլաստիկների արտադրության հնարավորությունները։ Մենք փորձում ենք այդ կենսապլաստիկը ստանալ էքստրեմոֆիլ մանրիների հիմքով եւ տեսական թափոնների կիրառումը։ Հետազոտական աշխատանքները ղեկավարում է Հովիկ Փանոսյանը։ Վերջին տարիներին զգալի մեծացել է պոլիէթիլենային եւ պլաստիկե պոլիմերների պահանջը։ Մասնագետի դիտարկմամբ քիմիական եղանակով ստացվող պոլիմերների լայնամասշտաբ եւ չվերահսկվող կիրառությունը առաջացնում է բնապահպանական լուրջ խնդիրներ։ Դրանք երկար ժամանակ չեն քայքայվում, իսկ քայքայվելիս առաջացնում են քաղցկեղածի նյութեր։ Կենսակայքայվող կենսապոլիմերների ստացումը դարձել է արտիգիտության հիմնախնդիրներից։ Աշխարը գնում է դեպի ավելի այսպես բնապահպանության տեսանկյունից քիչ վնաս հասցվող կենսապլաստիկի ստացման ուղղությամբ, որոնք ոչ միայն բնապահպանական տեսանկյունից անվտանգ են, այլ նաև բնության մեջ շատ հեշտ եւ արագ քայքայման են ենթարկվում։ Խմբի գիտաշխատող Դիանա Ղևոնդյանը հետազոտում է լաբորատորիայում առկա շտամները բացահայտելու ու նաև են արդյոք արտադրելու կենսապլաստիկ։ Զուգահեռ Հայաստանի տարբեր վայրերից մեկուսացնում են նոր շտամներ։ Օգտագործում են հատուկ լուծույթ, որը ներթափանցում է բջի ներս, ներկում հատուկ օջախները եւ մանրադիտակով պարզ է դառնում, ինչ քանակի կենսապլաստիկ կա։ Մեր աշխատանքի նպատակն է հանդիսանում ուսումնասիրել այդ կենսապլաստիկը, այնուհետև մաքրել, որոշել նրա կազմը, բոլոր ֆիզիկական հատկանիշները եւ տանել դեպի կիրառություն։ Շուկայում առկա կենսապլաստիկն ունի բարձր ինքնարժեք։ Մանրիաբանական եղանակով ստացվող կենսապլաստիկի ինքնարժեքը իջեցնելու համար թիմն աշխատում է մի քանի ուղղությամբ։ Կարևորը, օգտագործելով նոր մանրիները, կխնայեն մանրիաբանական արտադրություններում էներգացախտար գործընթացները, կօգտագործեն էժան ածխածնային եւ ազոտային հումք։ Հաշվարկները ցույց են տվել, որ կենսապոլիմերների արտադրական ծավալները կազմում են արտադրվող պոլիմերների համաշխարհային ծավալի միայն 1%-ը։ Կանխատեսվում է, որ մինչև 2025 թվականը համաշխարհային շուկայում դրանց արտադրական ծավալները կհասնեն մինչև 30%-ի։ Էքստրեմոֆիլ մանրիները մենք անջատում ենք Հայաստանի տարածքում տարբեր էքստրեմալ պայմաններից, տաքախյուրներից, ավանի աղի հանքից, նո մասնավորապես տաքախյուրներից անջատում ենք թերմոֆիլ մանրիներին, ավանի աղի հանքից եւ արարածան դաշտի աղոտ ալկալի հողերից աղասեր մանրիներին, այսպես կոչված հալոֆիլ մանրիներին։ Ծրագրի հաջող իրականացումը թույլ կտա ստանալ նոր եւ կենսատեխնոլոգիապես հեռանկարային կենսապոլիմերներ։ Ստացված արդյունքները կներկայացվեն գիտաժողովներում եւ կտպագրվեն միջազգային ճանաչում ունեցող գիտական հանդեսներում։ Վահե Դավթյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։